Այսօր 9-ինդա քաղաքի Սուրբ Սարգիս եկեղեցում կատարվեց աղոտ, խոնարհվեցին մոմենի 9-ինդացները, հարգեցին հայ մեծ մարդու Շառլ Ազնավուրի անվան հիշատակը։ Հոգեհանգստյան արարողությանը ներկային նաև շրջանի ղեկավարները։ Նույնիսկ 94 տարեկան հասակում կարծես որբացան, 94 տարեկան հասակում մահացավ մի մեծ մարդ, աշխարհահռչակ, որ արմատներով լինելով նաև ջավախքից իր կյանքն ու իր գործունեությունը նվիրեց հայ ազգին, հայ ժողովրդին, մեզ բոլորիս, ապրեց իբրև մեծ հայ։ Եվ այսօր Հոգեհանգստյան արարողություն են կատարում մեր հարգանքի թուրքը բարձրացնելու և աղոտքը բարձրացնելու առաստված և հարգանքի թուրքը մեծ հայի հիշատակի համար։ Եվ քիչ հետո կսկսենք Հոգեհանգստյան արարողություն, թող աստված խաղություն տա նրա հոգուն։ Եվ նա մեզ համար օրինակ է և շատ սիրելի հայ, ով ոչինչ չխնայեց իր ամբողջ կյանքի ընթացքում ծավալելով իր հայ ժողովրդին, իր հայ ազգին։ Մեզ համար պատիվ է, որ ունեցել ենք նման հայորդի, միասնաբար պիտի խնդրեմ, աղոթենք, որ աստվածխաղություն տա նրա հոգուն։ Մարավան Գիորգի Շառլ Ազնավուր ծաղիկով, Իշյահավորվեցի Կալսյան Արքայության, Արաժնի Հողորմության, Կավության և Թողության ներած, դասավոր Յարաջ Հայցալացում Սուրբսկո աչակով մանդասում, զիվերտեր և առարիչ ամենեցում, դատավոր կենտանյած է ներելոց, և կեզ վերը պար կիշանքյուն և պատե, այժմ և միշտ և ավիտյանը սավիտենից ամեն։ Բաղյա պապանյա և ուրդնյա, ասկսայս, եկեղեցի սայսկայնյաս, ավատանով շողովուստս, ընդովանյա սուրբ և պատպական խաչիքույի խաղության, պերկե ազատյա հերևելի և աներևույ չնամյած, արժանավոր յալբողության պարավորել ասկես ընդոր և սուրպոքույն, այժմ և միշտ և ավիտյան սավիտենից ամեն, որդյալ տեր մեր Իսուս Քրիստոս ամեն։ Հայազգի զավակ Շառլ Ազնավուրը կարողացավ նվաճել աշխարհը։ Նրա տաղանդի առջև բոլորը խոնարհվեցին, անկախ ազգային ու կրոնական պատկանելությունից։ 20-րդ դարի լավագույն երգիչն այլևս չկա, բայց կա նրա երգը, կա նրա ձայնի հնչյունները, որ երբևէ չեն փոխարինվելու և չեն մարել։ Սիրելի բարեկամներ, դուք բոլորը հիանալի գիտեք Շառլին, ես չէ, որ ձեզ պիտի երաժշտության դասեր տամ, միայն իմացեք մի բան, որ համաշխարհային շանսոնիեի արքա է համարվում, այս ոճի մեջ որևէ մեկ իրեն չի գերազանցել, հիմնադիր է սոլո խմբեր գերի, և դուք դա հիանալի կարող եք տեսնել իմ Հայաստան երգի մեջ, երբ որ ինքը գրեց երգրաշարժից հետո, և որի մասնակցեցին աշխարհի լավագույն երգիչները, առաջին օրինակն է աշխարհում, երբ որ ամբողջ երգիր մոլորակի լավագույն տենորները, լավագույն սոպրանոներն ու ալտերը գինթե տղամարդ Շառլ Ազնավուրի կանչով գնացին ձայնագրության և ստեղծեցին մի հիթ, որի մեջ հավասարապես այս ժողովրդի ողբն ու ցավն էր և հավասարապես այս ժողովրդի վերածնունդը։ Այս երգը դարձել է մեր ժողովրդի սիմվոլը, այս երգը մեր մահվան և հաղթանակի իսկական հիմնն է։ Շառլ Ազնավուրը
ասել, որ մեր հայրենակիցն է, սա շատ մեղ կլները, նույնիսկ անարմար։ Շարլ Ազնավուրը համաշխարհային պետություն է, նա ամեն տեղ էլ կարող էր ծնվել։ Նման հանճարները, կարելի ասել իր խոսքերով ասել, չունեն բուն հայրենիք, բայց նրանք բոլոր ազգերի, բոլոր ժողովուրդների զավակն են։ Իսկ որ ինքը այժմյան ամենավերջին, ամենամեծ գործիչն էր, դա փաստ է, գիտեք, տեսնում եք, նայում եք համացած հեռուստացույց, ամբողջ աշխարհն է սկում նրա ֆիզիկական մահվան առիթով, իսկ հոգևոր նա մահ չունի, նա իր այցելություններ Ախալցեխ, Թբիլիսի, եկեղեցիներ, թատրոն, ես մի քանի տեղեր նրա կողքին եմ քայլել, եղել ենք մեր այնտեղի գործիչներով, թատերական, գրական, մանկավարժական, նրա այցելություն, նրա հարցերը, բոլորը, կարծես հայրը դե հարց տալիս, կարծես պապը դե հարց տալիս, ոչ մի ձևականությունը, Թիվլիսում քանի հայ կապրի, ադոնք ինչ կապրի, լավ կապրին թե վատ, ունևոր են թե աղքատ, քանի գործարանատեր կա, քանի այս ինչ կա, այն ինչ կա, այսինքն իր հարցերը, իր դիմումները ժողովրդին, անգախ եմանից իրեն մոտեցողը շարքային մարդ է, երեխա է, մեծ է, այդ սիրով, այդ համաշխարհային սիրով, որին ասում է, ինձ ասում է, այսպիսին դարձրել է իմ մանկական տառապանքներս, երիտասարդական տվայտանքներս և ասամասերս, այլապես ես Շառլ չէի դառնա։ Ու իր մեր մեծերի, եթե ես նրան համեմատեմ աշխարհում, միայն կարող եմ համեմատել երկրորդներ Վիլյամ Սարոյանի հետ, երկու գաղտական հայ, մեկը ամերիկյան արձակի հանճարեղ ներկայացուցիչ, մյուսը համաշխարհային երկարվեստի և շանսոնյայի գագաթ, այ նրանք երկուսն են տարբեր ժամանակ գնացին ու նրանց մահը ոչ թե սկո համար է, այն ծափահարությունների, նրանց պիտի ծափահարել, որտեղ դրանք բնորոշում են մի ամբողջ դարաշրջան մեր ժողովրդի մշակույթի մեջ, իսկ երկրաշարժից հետո Շառլ Ազնավուրի գործունեությունը Հայաստանում կենդանության օրոք նրան հուշարձան դնելը Գյումրիում, սա ձևական չէ, որ հարևաններն անում են իրենց պրեզիդենտների, ղեկավարներին այստեղ այնտեղ արձան են դնում փող տալով, դա իսկական գյումրեցիների սրտի ճիչն էր, այդ մարդու համար, որը այդ առաջացած ասակում այն ժամանակ էլ 65-70 տարեկան էր, ամեն ամիս այցելում էր, հիմնադրամ ստեղծեց, միլիոններով փող ուղարկեց Հայաստան, ստեղծեց հիմնադրամ ու իր կենդանության օրոք մեր մայրաքաղաքում ստեղծեց իր տունը, որը հիմա բնականաբար կդառնա Շառլ Ազնավուրի թանգարան։ Պիտի հպարտ լինենք նման հայորդի ունենալու համար, հավերս ոչ մեկը չի ապրում, պարզապես պիտի արժանի ապրել, իմ խոսքը մի փոքրիկ Շառլ Ազնավուրյան մի քանի տողով ավարտեմ, որպեսզի այդքան էլ տխուր չլինի և բոլորս այս պայծառ հոգեհանգստից հետո, որ մատուցեց մեր տեր Արմաշկա Հանապողոսյանը, լինի այդպես վերջնական խոսք Շառլ Ազնավուրի հիշատակի հավերժության։ Պետք է գիտնալ, ժպտալ դեռ լայն, երբ կորչի բախտն իսկ լավագույն, և վատթարը մնա նկուն, արցունքի բերչ արժող կյանքում։ Պետք է գիտնալ ցավը դաժան, պահել ամուկ հոգու ներքո և զսպել ճիչ նատելության, որ վերջին բառն է սիրո, պետք է գիտնալ ելնել, երբ որ սիրո սեղանն է հավաքված, և չկանգնել խեղճ ու մոլոր, այլ մեկնել լուր անվերադարձ, պետք է գիտնալ, բայց ես հոգիս, ես չգիտցա, ախր շատ եմ սիրում ես քեզ, դեր իր հոգիս, ես չգիտեմ, հավաքված է իր սիրո սեղանը, ֆիզիկապես գնում է, բայց գնում է դեպի հավերժություն, կեց է Շառլը, կեց է նրան ծնող ժողովուրդը։ Աշխարհահռչակ Ֆրանսիայի շանսոնյեր Շառլ Ազնավուրը կյանքից հեռացել է հոկտեմբերի 1-ին, նա 94 տարեկան էր, երգիչը մահացել է Ֆրանսիայի հարավարևելքում գտնվող Մուրիես քաղաքի իր տանը թոքերի այտուցից։ Ոչ միայն մեր համար, այլև ամբողջ աշխարհի համար Ազնավուրը մի մարդ էր, որ
ճանաչում էին նրան որպես մարդ կերպար եւ նրա արվեստը բոլորիս շատ հայտնի է եւ ամենակարևորը ես ասեմ Ազնավուրով ճանաչել են նաեւ ամբողջ հայ ազգին սա ազգային մեծություն է որը բնորոշում է մարդկային կերպար հայ մարդու կերպարը եւ այսօր մենք էլ մեր բաժնի մաս ենք ունենում դուք գիտեք ինչ արարություն է այսօր եւ ես ցանկանում եմ որ մեր ազգային բնակչությունը մեր սերունդները եւ ամբողջ հայ ազգը ինչու՞ չէ նրան համարեն որպես սուրբ սրբություն որպեսի մեր հետագա եկող սերունդները նայելով նաեւ հպարտանան ես անձամբ նրա հետ շփվել եմ ախալցիխերում դուք շատ լավ գիտեք որ նա մեր ճավախքի ծնունդն է ու ափսոս չի երբեմն շեշտում այդ փաստը բայց այնուամենայնիվ մենք նույնպես ճավախցիներս հպարտ ենք որ ունենք այդպիսի մենք զավակ եւ տա աստված նրա այսօրվա հուշը հիշատակը մնա մեր սրտերում որից ասեմ սրբություն որպես սրբադասված մարդ Նշենք, որ Շառլազնավուրի հոգեանգստի արարողությունը տեղի կունենա վաղը հոկտեմբերի 5-ի առավոտյան Փարիզի հաշմանդամների տանը, որտեղ գտնվում են Նապոլեոն Բոնապարտի եւ այլ նշանավոր ֆրանսիացիների դեմբարանները։ Հայաստանի Հանրապետությունում եւ Արցախում Շառլազնավուրի ուղարկավորությանը սակրո օր է հայտարարված։ Ազնավուրը մեզ համար լեգենդ էր, ոչ թե էր, այլ է։ Ինչքան մենք իրեն պետք է հիշենք, այնքան ժամանակ ենք ապրում, իսկ այս ժողովուրդը ավերժ ապրող է եւ պետք է հիշի։ Ինքը յուրահատուկ մարդ էր, ոչ միայն հայ ժողովրդի համար, այլ ամբողջ աշխարհի համար։ Մոտ 1300 երկի հեղինակ է, համահեղինակ է եւ 60-ից ավելի կինոնկարներ է նկարահանել։ Բացի դրանից մեծ բարեգործ, մեծ հայ հոգով, ասել էր 100%-ով ես ֆրանսիացի եմ, 100%-ով ես հայ եմ։ Դա ասելու համար չի ասել ինքը, որ խոսքեր լսեն, այլ ինքը իրոք հոգեբանորեն պատրաստ էր դրան։ Եվ ինքը լինելով մեր հայրենակիցը շատ մեծ ցավ պատճառեց մեզ, շատ մեծ ցավ։ Իրոք, ես էլ եմ դպրոցում միջոցառում անցկացրել հենց այդ կապակցությամբ հոգեանգիստը նշելու եւ այլն եւ այլն եւ իր մասին պատմելու, որ իմանան, այժմյան երիտասարդությունը իմանան ով է ինքը, դա բոլորը իմանան, դա շատ ցավալի մեծ կորուստ էր հայ ժողովրդի համար։ Ինոչ Մինդայի վաճության շենքում եւս դրված է շանսոնիայի նկարը նկարի արչեվ ծաղիկները հետ խոնարված։ Հայերը ոչ միայն Ինոչ Մինդայի այլև աշխարհի բոլոր ծայրերի սկում են երգչի մահը։ Դե մեզ բոլորիս համար ցավ է, որ ֆիզիկապես կորցրեցինք մեծ հայի, աշխարհահռչակ մի մարդու, Շառլ Ազնավուրին եւ այսօր Ինոչ Մինդայի Սուրբ Սարգիս եկեղեցում հոգեհանգստյան արարողություն կատարեցինք, որ մեր շրջանի ղեկավարները, մեր հավատավոր զավակները եկան, աղոթք բարձրացրեցին մեծ հայի հոգու խաղաղության համար։ Եվ հոգեհանգստյան արարողություն կատարեցինք։ Նման մարդու կորուստը մեր ազգի համար մեծ կորուստ է եւ այսօր նրան նույնիսկ ֆիզիկապես չլինելը կարծես որբացրեց։ Նա մեծ հայր էր, մեծ մարդ, հոգատար հայր եւ անտարբեր չէր։ Եթե յուրաքանչյուր հայ մտածի, որ պիտի անտարբեր չլինի իր նմանի հանդեպ, մենք բավականին լավ սիրով ջերմությամբ կապրենք եւ լցված կլինի մեր կյանքը սիրով։ Իսկ այս մարդը իր միայն անմնացոր սերն էր նվիրում իր ժողովրդին, իր ազգին եւ բոլոր ազգերն էին սիրում նրան իբրև մեծ մարդ, մեծ երկիչ, քաղաքական գործիչ, մեծ մի խոսքով մեծ մարդ։ Հանգչիր խաղաղությամբ մեծանում այն։